Բարելույս եւ բարև երկիր։ Երկիր մեդիա հեռուստաընկերության եթերում սկսում է իր աշխատանքը առավոտյան բարև երկիր ծրագիրը։ Այս շաբաթ մեր եթերում Halloween տոնի ստեղծման պատմությունը ու առանձնահատկությունները, ինչպես են այն նշում արտերկրում եւ իհարկե մեզ մոտ։ Այսօր բուսակերների, վեգաների միջազգային օրն է։ Սարգիս Բազենյանը ներկայացնում է ինչպես կազմակերպել անվտանգ ճամփորդություն, սպորտ եւ ինքնապաշտպանություն աճում։ Ասուլիս նվիրված հայ ժամանակակից երաժշտության փառատոնին մանրամասնում է Սաթե Հովակիմյանը։ Երաժշտություն նվագող, վիդեոխաղեր միացնող եւ զվարճացնող ռոբոտի մասին տեղեկանում ենք նորարարություն Edge-ում։ Սիրելի հեռուստատողները, եւս մեկ անգամ բարի լույս, մեր հյուրերը արդեն տաղավարում են, այսօր մենք խոսելու ենք բավականին հետաքրքիր միջոցառման մասին, որը տեղի ունենալու նոյեմբերի 7-ից 9-ը եւ կոչվում է Պատմեք։ Կոչվում է Inner Weekend։ Inner Weekend։ Մենք այսօր խոսում ենք հանրային լրագրության ղեկավար Սեդա Մուրադյանի հետ, ինչպես նաև Microsoft Innovation կենտրոնի ներկայացուցիչ Արտաշես Վարդանյանի հետ։ Խոսենք այդ weekend-ի մասին եւ ընդհանրապես մտքի մասին, գաղափարի մասին եւ թե որ երրորդ անգամ է այս տարի կատարվում։ Նախ բարի լույս։ Շնորհակալություն, որ հրավիրել եք մեզ ձեր հաղորդմանը։ Այս տարի մենք որոշել ենք մեր մշտական գործընկերների Microsoft Innovation կենտրոնի եւ նաեւ այլ գործընկերների օգնությամբ իրականացնել, կարելի ասել, ամենամեծածավալ տեխնոլոգիական միջոցառումը այս տարվա, որին մենք ակնկալում ենք 200-ից ավելի մասնակիցներ։ Միջոցառումն անվանել ենք Inner Weekend, Inner Weekend-ի այդ բառի հիմքում ինովացիան նորարարությունն է։ Ինչպես երևի շատերը կհիշեն, նաև երևի ձեր հեռուստադիտողները, քանի որ մենք մի քանի անգամ հաղորդաշարի հյուրն ենք եղել նախորդ տարիներին, 2011 թվականից Microsoft Innovation կենտրոնը, հանրային լրագրության ակումբը եւ մի շարք այլ գործընկերներ իրականացնում են Hackathon-յան մրցույթը, նորարար գաղափարների մրցույթը։ Այս տարի մեր ապլաններն ավելի մեծացան եւ մենք որոշեցինք 3 միջոցառում համատեղել մի հարկի տակ, բառույս բուն եւ փոխաբերական իմաստով։ 3 միջոցառումները Hackathon-յան Գյումրին, ձեռներեցների դասընթացները եւ Հայաստան-Թուրքիա Startup Weekend-ը տեղի կունենան նոյեմբերի 7-ից 9-ը ընկած ժամանակահատվածում Inner Weekend անվամբ միջոցառման ներքո Գյումրիի տեխնոպարկում, այսինքն միաժամանակ նույն վայրում, նույն տեղում։ Խոսացինք, որ մոտ 200-ից ավելի մասնակից եք սպասում, որպեսզի պետք է մասնակցեն։ Դեռևս մեկ շաբաթ կա, ես կարծում եմ բոլոր ծրագրավորողներին հետաքրքրող հարց պետք է ուղղեմ ձեզ։ Դեռևս ունեն հնարավորություն մասնակցելու եւ մասնակիցը դառնալու։ Այո, Հեքաթոնյանի համար, ծրագրավորողների ու երիտասարդների համար դիմումների վերջնաժամկետը սահմանված է նոյեմբերի 3-ը։ Այո, նույնպես պետք է նշեմ, որ ձեռներեցության դասընթացների եւ սեմինարների մասնակցության համար, որի ժամանակ ի դեպ ստարտափները հնարավորություն են ունենալու ներկայացնել իրենց ստարտափ նախագծերը վենչուրային հիմնադրամների եւ հրեշտակային ներդրողների դատին, այդ ձեռներեցության սեմինարների համար վերջնաժամկետը նույնպես սահմանված է նոյեմբերի 3-ը եւ բոլորը կարող են դիմել Inner Weekend GET.am կայքի միջոցով։ Խոսացինք նաև ներդրողների մասին, սա համատեղ ծրագիր է Հայաստան եւ նաև Թուրքիա, նաև այս ծրագրի մասին խոսենք, ինչ ծրագրի շրջանակում է իրականացվում այս Inner Weekend-ը։ Inner Weekend-ը կարելի ասել մի քանի ծրագրերի շրջանակներում է իրականացվում, ես անդրադառնամ Հայաստան-Թուրքիա Startup Weekend-ին։ Հայաստան-Թուրքիա Startup Weekend-ն իրականացնում են Հայաստանի ցանրային լրագրության ակումբը եւ Թուրքիայից Տեպավ հիմնադրամը, որ Անկարայում է գտնվում։ Մեր այս նախագիծը ֆինանսավորվում է Եվրամիության կողմից, աջակցություն Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացին ծրագրի ներքո։ Այս ծրագիրը սկսվել է հունվարից այս տարվա եւ շարունակվելու է 18 ամիս հունվարից սկսած։ Armenia Gigs Turkey.net կայքում ծրագրի մասին կարելի ամբողջական տեղեկատվություն ստանալ։ Հայաստան-Թուրքիա Startup Weekend-ը
կարելի է ասել առաջին մեծածավալ միջոցառումն է, որը հնարավորություն է տալիս Հայաստանի եւ Թուրքիայի տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտների ներկայացուցիչներին ճանաչել միմյանց, ճանաչել այդ ոլորտները, ճանաչել հարևան երկրում տիրող իրավիճակը եւ հիմքեր դնել հնարավոր համագործակցության։ Այս ծրագրի շրջանակներում մենք 30-ից ավելի հյուրեր ենք ունենալու Հայաստանում, Թուրքիայից, ինչպես նաև ԱՄՆ-ից։ ԱՄՆ-ից մենք հրավիրել ենք Սիլիկոնյան հովտից հրեշտակ ներդրողի և Google ընկերության ներկայացուցիչի։ Թուրքիայից հրավիրել ենք ինչպես տարբեր ներդրումային ֆոնդերի ներկայացուցիչների, այնպես էլ համասարաններից, բիզնես սեկտորից ներկայացուցիչների, որոնք նաև անցկացնելու են վարպետաց դասեր կամ հարցուպատասխան հանդիպումներ ամբողջ ինովիքենդի մասնակիցների հետ։ Եվ Թուրքիայից նաև միանալու են Հայաստան-Թուրքիա Ստարտափ Վիքենդին երիտասարդ ձեռներեցներ, տեղեկատվական տեխնոլոգիաների ներկայացուցիչներ 12-ը, ովքեր հայաստանյան գործընկերների հետ 24 ժամվա ընթացքում փորձելու են խառը թիմերով աշխատել և մոտ 10 ստարտափային գաղափար դարձնել բիզնես գաղափար, հա, եւ այդ 24 ժամվա արդյունքը նոյեմբերի 9-ին Հայաստան-Թուրքիա Ստարտափ Վիքենդի մասնակիցները ներկայացնելու են հեղինակավոր ժյուրիին, եւ եթե նրանք կարողանան համոզել ժյուրիում ներգրավված ներդրողներին, որ իրենց գաղափարը լավագույնն է, արժանի է ֆինանսավորման, ապա կարող է եւ գտնեն նախնական ֆինանսավորում։ Արտաշեսի վերջո վերջնական այդպիսի մրցույթի արդյունքում Սեդան մի փոքր նաև նշեց, բայց ի վերջո ծրագրավորողները, ովքեր մասնակցում են, ի դեպ նաև նշենք, որ ոչ միայն կազմակերպությունների ծրագրավորողները կարող են մասնակցել, այլև անհատ երիտասարդներ ծրագրավորողներ, ահա, եւ ոչ միայն ծրագրավորողներ, դիզայներներ, շուկայագետներ, ֆինանսիստներ։ Ի վերջո վերջնական նաև արդյունքը որն է լինելու, մրցույթի հաղթողը ինչ է ստանում, այսպես։ Հերոստատողին ծանոթ ձևակերպումով մրցույթը լինելու է միաժամանակ 3 մրցույթ, այսինքն Հեքաթոնյանի մրցույթը եւ Հայ Թուրքական Ստարտափ Վիքենդի եւ հայ ձեռներեցության ու սեմինարների ու դասախոսությունների, ինչպես նաեւ ստարտափների ներկայացման մրցույթը, ամեն մեկը ունենալու են առանձին հաղթողներ։ Կուզեմ նշեմ, որ Հեքաթոնյանին այս պահին արդեն ունենք գրանցված շուրջ 50 թիմ եւ ակնկալվում է, որ ամբողջ մասնակիցների քանակը, մասնակից թիմերի քանակը կարող է գերազանցել 60-ը։ Կունենանք 360 թիմ, որոնց ամենքի անդամների քանակը տատանվում է 3-ից 5, այսինքն ակնկալվում է մոտ 150-ից 180 հոգի միայն Հեքաթոնյան թիմերի մասնակիցները, անդամները։ Հեքաթոնյանի հաղթողները կստանան փոքր դրամական կամ շոշափելի մրցանակներ։ Բացի դրանից Microsoft Innovation Center-ը ակնկալում է Հեքաթոնյանի մասնակից թիմերից ընտրել նորարար ստարտափեր, երիտասարդ ստարտափեր եւ նրանց հնարավորություն տալ հետագայում ներգրավված լինել Microsoft Innovation Center-ի կողմից կազմակերպելիք նոր ստարտափների ակսելերացիայի շրջանին, որը իրենից ենթադրում է 3 ամսյա ծրագիր, որտեղ ստարտափները կարող են գալ, Microsoft Innovation Center-ը նրանց տրամադրում է տարածք, համակարգիչներ, նրանց ազատում է բոլոր, այսպես ասած, ադմինիստրատիվ գլխացավանքներից, որպեսզի ստարտափը 3-4 ամիս ժամանակը օգտագործի զարգացնելու իր product-ը եւ, այսպես ասած, հաջորդ փուլ անցնելու համար, ինչպես նաև աջակցելու ենք հետագա ֆինանսավորում գտնելու համար։ Իսկ հայկական ձեռներեցության սեմինարների ու դասընթացների ընթացքում այն ստարտափը, որը կճանաչվի հաղթող, իր ստարտափը ներկայացնելով Բուլղարիայից, Էստոնիայից, ԱՄՆ-ից ու Գերմանիայից ժամանած, ինչպես նաև հայկական Հայաստանից ժյուրի անդամների մեջ ներգրաված ժյուրին, հաղթողը հնարավորություն կունենա ուղևորվել ուկրաինական Happy Farm Accelerator մասնակցելու ներդրումային կոմիտեի հետ հանդիպմանը, որի արդյունքում տվյալ ստարտափը հիանալի հնարավորություն է ստանալու Happy Farm-ի կողմից ներգրավել շուրջ 30-ից 50 000 ԱՄՆ դոլար ֆինանսավորում, կազմակերպությունը գրանցել, ստանալ
լայն հնարավորություններ ներկայացնելու իր ստարտափը տարբեր ցանցերով, տարբեր ընկերությունների, ստեղծել մեծ mentorship, լայն mentorների հետ կապնվելու հնարավորություններ ու բավականին մեծ ցանց, որը հետագայում ստարտափի զարգացման համար կարևոր նշանակություն է ունենալու։ Տեսեք, նաև հաշվի առնելով ձեր նախորդ տարիների փորձը եւ այս տարի արդեն մասնակիցների մասին եք կրկին խոսքը զգնալու, ինչ եք կարծում ի վերջո այս ոլորտում, IT ոլորտում, սա մեծ ցուցանիշ է մասնակիցների, թե դեռ ոչ, եւ եթե ոչ, ապա ինչն է ավելի խթան որպես հանդիսանալու, որպեսզի լայնանա իսկապես ոլորտը։ Գիտեք, երբ որ մենք առաջ 2011-ին սկսում էինք, մենք մասնակցեցին 35 թիմ Hackathon-ին, Hackathon-յան 2011-ին, եւ տարես տարի այդ մասնակիցների թիվն ավելանում է։ Այս տարի մենք, ինչպես արդեն գիտեք, 3 միջոցառում ենք միավորել մի հարկի տակ։ Եվ մենք 3 միջոցառման համար էլ ունենք բավարար թվով մասնակիցներ։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը Հայաստանի այն ոլորտներից է, որով մենք կազմակերպիչներս հպարտանում ենք, կարելի ասել, եւ մեծ առաջընթաց ապրող ու արագ տեմպերով առաջընթաց ապրող ոլորտ է։ Հատլավ հավելելու եթե ունեք։ Ուղղակի կուզեի նշել, որ եթե օրինակ 2011-12 թվականներին մասնակիցների թմերի քանակը օրինակ լինում էր 30 կամ 40, արդեն այս միջոցառման ժամանակ բոլոր 3 միջոցառումների գումարային մասնակից թմերի քանակը տատանվելու է մոտավորապես արդեն 70-ից 80, հնարավոր է նաև գերազանցի, իսկ արդեն հենց կոնկրետ մասնակիցների քանակը 200-ից ավել է, դա չհաշված հյուրերը, արտասահմանյան հյուրերը, հյուրերը մեր հարևան երկրներից ու ինչպես նաև Հայաստանի ՏՏ ներկայացուցիչ կամ ընկերություններից։ Եվ նաև բացի մասնակցային այդ քանակությունը, նաև որակն է կարևոր, կարծում եմ, եւ թե ինչպիսի արդյունք են նրանք տալիս այդ մի քանի օրի ընթացքում, փաստորեն սա ի վերջո մրցույթ է, որին պետք է մասնակցել եւ որոշակի արդյունք տալ։ Սա մրցույթ է եւ նաեւ կրթական process, կարելի ասել, որովհետեւ մրցույթը մրցույթով, այո, հաճելի է ստանալ դրամական մրցանակ կամ այլ ինչ-որ մի հիշատակ եւ սերտիֆիկատ, բայց այս ամբողջ process-ը կրթական process է, որովհետեւ 24 ժամվա ընթացքում թիմերի հետ աշխատում են մենթորներ, այսինքն ավելի փորձառու մարդիկ, ովքեր օգնում են նրանց հղկել գաղափարը, հղկել այն product-ը, որ պատրաստում են, եւ 24 ժամվա ընթացքում պատրաստել ինչ-որ մի նախատիպ։ Սա ընդամենը սկիզբն է, մրցույթը եւ մասնակցությունը ընդամենը սկիզբն է։ Եվ բացի այդ, սա հնարավորություն է տալիս ճանոթություններ ձեռք բերել, մարդկային ճանոթություններ ձեռք բերել, մարդկային կապեր ձեռք բերել, որոնք գիտեք, որ ամենաթանկն են։ Շատ լավ, ինչևէ, սպասում ենք այդ իսկապես մեծ նաև տոնին, որովհետև վստահ եմ ծրագրավորողների համար, որոնք դժվար են իրենց, իհարկե բնականաբար նման կարծրատիպ կա, որ դժվար են դուրս գալիս իրենց տարածքից, եւ արդեն մասնակցելու եւ ձեռք բերելու նման ծանոթություններ, կարծում եմ իսկապես մեծ տոն է նրանց համար եւս։ Եթե ունեք որևէ բան հավելելու, խնդրեմ։ Ես կուզենայի շնորհակալություն հայտնել այն բոլոր ընկերություններին, կազմակերպություններին, որ աջակցում են մեր այս նախաձեռնություններին, եւ բոլոր այն ընկերություններին, ովքեր որ մեզ հնարավորություն են ստեղծել իրենց ֆինանսական աջակցությամբ, մասնավորապես Եվրամիությունն է, ԱՄՆ դեսպանատունը եւ մի շարք այլ ինկուբատորներ, հիմնադրամը, Microsoft Armenia-ն։ Ես ուղղակի կուզենայի ավելացնել, որ անկախ նրանից ստարտափները որպես թիմ կմասնակցեն միջոցառմանը, կմասնակցեն մրցույթին թե չէ, ամեն անկախ դրանից խորհուրդ կտայի ներկա գտնվեն միջոցառմանը, որպեսզի զգան այդ նորարարական ու ինովատիվ միջավայրն ու ոգին, ինչպես նաև հիանալի հնարավորություն կլինի նրանց համար շփվելու միջազգային էքսպերտների, venture-ային հիմնադրամի ներկայացուցիչների հետ, ինչպես նաև բավականին մեծ հաջողություններ գրանցած ձեռներեցների հետ փոխանակել նրանց հետ փորձը, ինչպես նաև ստանալ գիտելիքներ, որոնք այսօրվա պայմաններում շատ ավելի կարևոր են, քան ինչ-որ դրամական փոքրիկ մրցանակները կամ սերտիֆիկատները, սա իմ կարծիքն է։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, շնորհակալություն թե կարծիքների համար, թե մեզ մտերուն կալվելու համար, հաջող ընթացք եմ մաղթում ձեզ։ Շնորհակալություն։
Սիրելի հարցատողներ, իսկ դուք մնացեք մեզ հետ, մենք անցնում ենք մեր հաջորդաջին։ Շուտով Հայաստանի ծառայելական Սուրբ Եկեղեցին պիտի տոնե հերթական սրբերից տոնը, որը կոչվում է հնոս նորոց, հայտից և անհայտից։ Այսինքն հին, նոր, հայտնի և անհայտ բոլոր սրբերի տոնը։ Սուրբ հասկացողությունը ինքը մեզ հուշում է, որ մարդը ապրել է այս աշխարհիս վրա սրբակենցաղ կյանք, ապրել է սուրբ վարքով և կյանքով։ Եվ այդ սուրբ վարքով կյանքով ապրելու հանգամանքն է, որ եկեղեցուն և ժողովրդին թելադրել է, որպեսի ճանաչեն նրան որպես եկեղեցու սուրբ։ Եվ ընդգրկելով մեր տոնացուցի մեջ, ամեն տարի տոնվում է այդ սրբերի տոնը։ Եվ ըստ մեր քրիստոնեական վարդապետության, մենք խնդրում ենք սրբերի բարեխոսությունը առաստված Արփրկիչ մեր Իսուս Քրիստոս, որպեսզի բարեխոսությամբ սրբոց կատարվեն մեր այն ցանկություններն ու իղձերն ու փափագները, որ մենք ունենք առ Հիսուս։ Սրբությունը կամ սրբերի կյանքը հեշտ չի անցել, դա նվիրում է նհատակություն, արյամբ հաստատված կնքված կյանք, որով և նրանք արժանին դարձել սուրբ աստիճանին, սրբության աստիճանին։ Եվ մարդիկ Աստծո առջև և խնդրում են նրանց բարեխոսությունը, հավատքով արլեցուն, հույսով և համբերությամբ ստանում են այն, ինչ որ իրենք խնդրում են։ Ամեն ինչում պիտի լինի այն հույսն ու հավատքը, որ ունեին այդ սրբերը առաստված։ Թե ինչով է այսօրը նշանավոր, կիմանանք մեր հաջորդ նյութը նայելով, օրինակ այսօր բուսակերների օրն է։ Մարդկանց տոնը, ովքեր մտածում են, որ այն ինչ կենդանական է, դա ուտելու ենթակա չէ։ Եթե դուք անգամ չեք կիսում այս մարդկանց մողումները և մտքերը, ապա կարելի է ուղղակի տեղեկանալ և մանրամասներին տեղեկանալ մեր հաջորդ նյութը դիտելով։ Այսօր բուսակերների միջազգային օրն է։ Բուսակերների համաշխարհային օրը նշվում է հոկտեմբերի 1-ին, իսկ այսօր՝ նոյեմբերի 1-ին, բուսակերության առավել ավանդական տեսակի վեգանի միջազգային օրն է։ Վերոնշյալ երկու տոները կապված են իրար հետ հետևյալ կերպ. Հոկտեմբերի 1-ից սկսվում է բուսակերության գիտակցման ամիսը և տևում մինչև նոյեմբերի 1-ը։ Վեգաներն առանձնանում են նրանով, որ տարբեր մթերքների օգտագործման հարցում միանգամայն ծայրահեղ են։ Նրանք հրաժարվում են կաշի, բուրդ և կենդանիների հետ կապված այլ ապրանքներ կիրառել։ Ճապոնիայում այսօրը համարում են սակեի օր։ Այն ճապոնական ազգային խմիչք է, որը հին ժամանակներում ծիսական էր համարվում։ Սակեն նվիրաբերվել է աստվածներին, որպեսզի նրանց հովանավորությամբ բրինձի լավ բերք ստացվի։ Ավանդույթի համաձայն սակեն խմում են ուղղված թիկունքով։ Հարբացության նշանները վերացնելու համար անհրաժեշտ է հանգստանալ, թուլանալ և երգել։ Խմիչքն օգտագործելու ժամանակ դրանից առաջ և հետո անհրաժեշտ է քաղցրավ վենիկ, սիրուկո կամ իրիս ուտել։ Պարոն, այդ տղամարդիկ, ընդունեք մեր շնորհավորանքները, այսօր տղամարդկանց միջազգային օրն է։ Այն շարժական տոն է, նշվում է հոկտեմբերի առաջին շաբաթ օրը, որի նախաձեռնողն էր Միխայել Գորբաչովը։ Սակայն այս տոնը պաշտոնապես դեռ չի հաստատվել։ Հետաքրքրական մի փաստ եւս, որպես տղամարդկանց միջազգային օր համարվում է նաեւ նոյեմբերի 19-ը։ 1999 թվականից նշվում է Միացյալ Նահանգներում, Մեծ Բրիտանիայում, Հնդկաստանում, Մալթայում, Հարավային Աֆրիկայում, Սինգապուրում։ Չնայած այս օրերի գոյությանը, տղամարդկանց համար իսկական տոն է դառնում յուրաքանչյուր օր, երբ սիրված են ու գնահատված։ ,1973 թվականի այսօրն է ծնվել հնդիկ դերասանուհի մոդել Այշվարյա Ռայը։ Հանդիսատեսին հայտնի է Վերջին լեգիոնը, Ջոթխա և Ակբար, Հարսնացուն և Սնահավատությունները ֆիլմերից։ Նա Մակի բարի կամքի դեսպան է։ 1994 թվականին վերջինս հաղթել է Միս աշխարհ գեղեցկության մրցույթը։ 2009 թվականին ստացել է Հնդկաստանի 4-րդ ամենաբարձր մրցանակը՝ Պադմաշրի, ապա ֆրանսիական սպայի կոչմանն է արժանացել քրականության և արվեստի ոլորտում։ Բարև երկիր։ Thank you.
Հանգստյան օրերը հատկապես այն օրերն են, երբ կարելի է կանգ առնել եւ հետաքրքիր նորություններ լսել։ Օրինակ, շատ հետաքրքիր մի լուր ձեզ համար պետք է ընթերցեն, որից հետո անցնելու ենք այլ լուրեր բաժնին։ Google ընկերության գլխավոր տնօրեն Ալան Էուստասը օդապարիկով թռիչք է կատարել 41.4 կիլոմետր բարձրությունից, խախտելով ձայնային արգելքի արագությունը եւ սահմանել համաշխարհային նոր ռեկորդ։ 57-ամյա ամերիկացին ազատ անկում է կատարել 4.5 րոպեում, հասցնելով 1322 կիլոմետր ժամ արագության։ Նա կրել էր հատուկ կոստյում, որը առաջին հայացքից տիեզերագնացի կոստյում էր հիշեցնում։ Նման հետաքրքիր նորություններ, նյութեր եւ հաճելի ուղղակի նյութեր կարող եք տեսնել մեր այլ լուրեր բաժնում, որը հենց հիմա մեր եթերում է։ Հայր եւ որդի հարաբերությունները սկսվում են հենց օրորոցից։ Միմյանց հասկանալով, անգամ առանց խոսքի, պարզապես անկեղծորեն նայելով աչքերի մեջ։ Այս դեպքում կդադարի արտասվել անգամ ամենակամակոր երեխան։ Մայրեր, խանդի առիթ չկա, այս կերպ ձեր գործն ավելի է հեշտանում։ Հարթ ճանապարհին հեծանվային շարժումներով այլևս ոչ ոքի չես զարմացնի։ Հարկավոր է մտածել ավելին, ինչպես անում է այս համարցակ երիտասարդը՝ իր շուրջը հավաքելով ադրենալինի պակաս ունեցող մարդկանց հոծ բազմություն և կատարելով հնարքներ, որոնց մասին մտածելիս անգամ սարսափում ես։ Հեծանիվից անցում կատարենք մոտոցիկլետին։ Այսպիսի հնարք անելու համար միայն համարձակություն ունենալը քիչ է, հաջողության գործակիցն ավելի մեծ պետք է լինի։ Ինքնաթիռի հետ խաղալ պետք չէ։ Երբ խաղի ավանդական եղանակներից հոգնում ես, ինչ միջոցի ասես, որ չես դիմի, որ առօրյատ անցնի, էլ ավելի հետաքրքիր։ Կանոններից դուրս ու դինամիկ։ Շատ բան հարկավոր չէ, պարզապես ցանկություն եւ խաղընկերներ, եւ իհարկե խաղերի ավանդական եղանակները կանցնել պատմության գիրկը։ Դոմինո, խաղը, որը շատերս ենք սիրում, բայց ոչ բոլորը խելամիտ կգտնեին ժամանակ վատնելով այդ քանը կառուցել եւ նկարահանել նրա քանդվելը։ Իսկ դուք չէիք զղջա ձեր ջանքերի ու մեծ քանակությամբ դոմինոյի օգտագործման համար։ Երեխայի լույս աշխարհ գալը ծնողների համար ամենամեծ ու սպասված նվերն է։ Ցանկացած շարժում, ճիչ հայացք երջանկացնում է ինչպես նորաթող, այնպես էլ արդեն ծնող դառնալու բերկրանքը վայելած ապագա ծնողներին։ Բայց նախքան երեխայի ծնունդը այդ երկար ու ձիկին ամիսների ընթացքում կինն իր սրտի տակ կրում է երեխային թրթիրով, ոմանք նաև վախով։ Դեռի ժամանակներում կնոջ համար մեծ պատիվ էր տղա երեխա ծնելը։ Նրան սկսում էին ավելի շատ հարգել, ծնված տղա երեխան էլ տան լույսներ դառնում։ Իսկ աղջկա դեպքում մեղմ ասած լավ չէր ու ոչ այնքան ընդունելի։ Ինչ է փոխվել դարերի ընթացքում։
Այդ առումով կարծես ոչինչ։ Այսօր էլ շատ կանայք ձգտում են ծնել տղա երեխա, հաշվի չառնելով, որ առաջնեկն է թե երրորդը։ Կարծես միայն այն փաստը, որ ապագա փոքրիկը տղա է, ոչ թե աղջիկ, արդեն իսկ ոգևորում է շատ ծնողների։ Ինչու՞։ Ասել աղջիկների հանդեպ թերահավատորեն այդքան էլ ճիշտ չի։ Ուղղակի յուրաքանչյուր հայ տղա նոր կյանք սկսած, նոր ընտանիք կազմած փորձում է շարունակել իր հոր արած գործը։ Եվ յուրաքանչյուր ընտանիքում կարծես թե յուրաքանչյուր տղամարդ իր կյանքի շարունակությունը, իր սերնդի շարունակությունը հենց տեսնում է իր նորածին, նոր ծնվող տղայի մեջ, որը որ չեմ կարծում, որ եվրոպական երկրներում նման մտածելակերպ ունեն։ Դա կախված է մեր ազգային մենտալիտետի հետ։ Յուրաքանչյուր տղամարդ, նորեկ տղամարդ, երբ որ հայտնում ենք իր նորածին տղայի ծննդյան օրը, կարծես մի փոքր ավելի է ակտորանում, կարծես ապացուցում է կյանքին, որ ես հասա իմ նպատակին։ Եվ ընտանիքում իրեն ավելի կարծես լիարժեք է զգում։ Կայացման գործում յուրաքանչյուր տղամարդ իմ կարծիքով գտնում է, որ պետք է անպայման տղա որդի ունենա։ Իրականում շատերի համար կարևորվում է երեխայի սերը, այնինչ ավելի կարևոր է նրա առողջ ծնունդն ու անհոգ մանկությունը, նորմալ սննդակարգը, քունը և ի վերջո ճիշտ դաստիարակությունը։ Սակայն շատ ապագա մայրեր մտածում են, այդ ամենը քիչ կարևոր է, չէ՞ որ նախ պետք է լուծել տղա բեղմնավորելու խնդիրը։ Շատ զույգեր տարբեր մեթոդների են դիմում ցանկալի արդյունք ստանալու համար, բայց միթե կա գաղտնիք, որի օգնությամբ կարելի է տղա ունենալ։ Վերջերս կար մի կոնֆերանս, վերարտադրողների ասոցիացիաներ հրավիրել և մի մեծ զեկուց էր նվիրված սեր հաշվելուն, որ ամոթը, որ ակադեմիական կրթություն ստացած բժիշկը աղյուսակ ավերցնում և սեր հաշվում։ Ինչ խոսք, դա ընդհանրապես իրականությանը չի համապատասխանում, դա Աստծո գործն է, թող ոչ մի բժիշկ չխառնվի Աստծո գործին, այնտեղ քրոմոսոմային հավաքակազմով է, X-ը ուղարկեց տղամարդը աղջիկ կծնվի, Y-ը ուղարկեց տղամարդը տղա կծնվի, գինը ընդհանրապես չի մասնակցում սերի որոշման մեջ։ Նման երևույթներ ավելի շատ կարելի է հանդիպել գյուղական միջավայրում, որտեղ էլ ավելի ընդգծված է տղա ունենալու անհրաժեշտությունը։ Հիմա ես գտնվում եմ հղության 5-րդ ամսում և չգիտեմ առայժմ իմ բալիկի սերը, բայց ինձ համար տարբերություն չկա, դա կլինի աղջիկ թե տղա, կարևորը լինի առողջ բալիկ։ Բոլոր ապագա մայրիկներին մաղթում եմ հեշտ հղիության ընթացք և առողջ բալիկներ։ Այնուամենայնիվ անկախ նրանից, քաղաքում եք բնակվում, թե գյուղում, առաջնածին եք, թե 5-րդ երեխային եք սպասում, նույնիսկ այն դեպքում, երբ ձեր բոլոր երեխաներն աղջիկներ են ու դու գերազում եք տղա ունենալու մասին, հիշեք, կարևորը ոչ թե սերն է, այլ լավ ու հասարակությանը պիտանի մարդ լինելը։ Երեք երեկոյան Երևանյան փողոցներով զբոսնելիս կարելի էր տեսնել տարօրինակ կոստյումներով և սարսափազդու դեմքերով մարդկանց և ուրվականների։ Բանն այն է, որ Հայաստանը և Երևանը հատկապես ևս նշում է Հելովին կոչվող ամերիկյան տոնը։ Ուզած թե չուզած, դա այդպես է, և հաջորդ նյութում մենք ներկայացնում ենք այս տոնի մանրամասները, թե որտեղից է ծագել և թե ուր է գնում, հատկապես Հայաստան համենայն դեպս հասել է։ Հելոուին, ամերիկյան այս տոնը նշում են ողջ աշխարհում, այդ պատճառով էլ այն կարելի է համարել միջազգային։ 835 թվականին Հռոմի Գրիգոր 4-րդ պապի օրհնությամբ արևմտյան եկեղեցին հաստատեց բոլոր սրբերի տոնի հիշատակումը կատարել նոյեմբերի 1-ին, ինչի համար հոկտեմբերի 31-ի լույս նոյեմբերի 1-ի գիշերը սկսվեց կոչվել բոլոր սրբերի նախօրը։ Հետագայում արտահայտությունը ստացավ Հելոուին անվանումը։ Ամերիկացիներն այն նաև անվանում են դդմի տոն։ Դդումը
Հելոյինի չար ուժերի գլխավոր խորհրդանիշն է։ Այս օրը ամերիկացիները տարբեր ուտելիքներ են պատրաստում ու համտեսում։ Բացի ուտելիքներով դդումներից փորագրություններ են անում, մոմեր վառում դդումի ներսում, անգամ նավակներ պատրաստում։ Տոնակատարության գլխավոր խորհրդանիշն է այսպես կոչված Ջեքի Լապտերը։ Այն իրենից ներկայացնում է դատարկ դդումի գլուխ, որի վրա կտրվածքներ անելով պատկերում են չարագուշակ ծիծաղացող դեմք։ Առաջին անգամ Ջեքի լուսատուները հայտնվել են Մեծ Բրիտանիայում։ Այն պատրաստելու համար սկզնական շրջանում օգտագործվում էր բազուկ։ Համարվում էր, որ բոլոր սրբերի օրը տան մոտ բազուկ դնելով կարելի է այստեղից վռնդել չար ոգիներին։ ԱՄՆ-ում Հելոյինի տոնակատարության ժամանակ լուսատուներին սկսեցին պատրաստել դդումներից, որոնք ավելի հասանելի ու ավելի էժան էին։ Կախարդների, վհուկների, ուրվականների, վամպիրների, կմախքների և սատանաների տեսքով տարբեր դիմակներ ու զգեստներ կրելը այս տոնի պարտադիր պայմաններից մեկն է։ Հելոյինի հիմնական թեմաներն են մահը, չարը, կախարդությունը և հրեշները։ Այս տոնին բնորոշ է երկնային և Անդր Շիրիմյան աշխարհի սահմանների թուլացումը։ Ըստ տոնի գաղափարի, հոկտեմբերի 31-ին Անդր Շիրիմյան աշխարհի ուժերը հայտնվում են երկրի վրա։ Հելոուինը Հայաստանում նշում են 2009 թվականից։ Երեկույթներ են կազմակերպում Երևանյան տարբեր ակումբներում։ Հելոուինյան կանոններն ու սկզբունքներն այստեղ դեռևս շատ քիչ են տարածված։ Հիմնականում կիրառվում է հագուստի միջոցով սարսափազդու կերպարների ստեղծումը։ Թերևս սա մեր ավանդական տոներից չէ, բայց երիտասարդների կողմից բավականին սիրված տոն է։ Բարևի եք։ Նման տոները եւ հաճախ որոշակի երևույթներ մեր կամքից անկախ դառնում են ակտուալ եւ մխրճվում են մեր առօրյայի մեջ։ Օրինակ ռոբոտները, որոնց ոչ միանշանակ է մարդկանց վերաբերմունքը, միևնույնն է մխրճվում են արդեն մեր իրականության մեջ եւ հենց հետաքրքիր նորարարություն պետք է ընդարձեմ ռոբոտների մասին, որից անմիջապես հետո մենք ընդհատվենք կարճ ժամանակահատվածով։ Ստեղծվել է ռոբոտ, որը պատի վրա ցուցադրում է ֆիլմեր, բացում է web edge-եր, երաժշտություն է նվակում, վիդեոխաղեր միացնում, իսկ երբ դուք տանը չեք տեղ կացնում է, թե ինչ իրավիճակ է տիրում տանը եւ այլն։ HomePod Kicker կոչվող խելացի ռոբոտը ունի բազմաթիվ սենսորներ, հզոր պրոյեկտոր, աուդիո համակարգ եւ երկու շարժիչ, որոնց օգնությամբ տեղաշարժվում է տանը։ Ռոբոտի առկայության պարագայում կարող եք արդեն կախվածության մեջ չլինել նրանից, թե որտեղ է տեղադրված հեռուստացույցը կամ երաժշտական կենտրոնը։ Բացի այդ, Kicker-ի օգնությամբ կարելի է տեսազանգեր անել ու շփվել մեծ էկրանով։ Ռոբոտը կարողանում է վերահսկել նաև տան ջերմաստիճանը եւ կարող է ժամանակին զգուշացնել հրդեհի, ինչպես նաև զեկուցել աղմուկի մակարդակի մասին։ Եթե տանը կամ փոքրիկ երեխաներ կամ տնային կենդանիներ, ապա միշտ կարող եք Kicker-ի վրա տեղադրել տեսախցիկների միջոցով դիտել նրանց։ Ռոբոտի հեղինակները Kickstarter կայքում դրամահավաք են կազմակերպել եւ արդեն հավաքել անհրաժեշտ գումարը։ Սպասվում է, որ ռոբոտի առաջին մոդելները կթողարկվեն 2015 թվականի ապրիլին։ Նստել եւ տխրել կամ ուղակի վայելել երաժշտություն կարելի է ամեն օր, սակայն նաեւ ամեն օր պետք է հետևել սեփական ֆիզիկական իրավիճակին եւ պետք է մարզվել։ Ինչու՞մ էլ մեզ խորհուրդներ է տալիս Սարգիս Բազինյանը սպորտ եւ ինքնապաշտպանություն բաժնում։ Մենք բոլորս էլ սիրում ենք ճամփորդել, սակայն գիտենք, որ վտանգ ներկան եւ ճամփորդելու ընթացքում կարող են ենթարկվել երուզակների հարձակումներին։ Թե ինչպես պաշտպանվել, բացատրում է Սարգիս Բազինյանը։ Բարև երկիր։ Ձեզ հետ է Սարգիս Բազինյանը, Կրավ Մագայի ձեր անձնական ինստրուկտորը։ Եվ մեր այսօրվա թողարկումը պայմանականորեն անվանել ենք ապահով ճամփորդություն։ Ինչպես դեզանից շատերը կարող էին կռահել, խոսքը մեր եւ մեր հարազատների անվտանգության պահպանման մասին է՝ ճանապարհներին եւ ավտոմեքենայում։ Այսօր փոխադրամիջոց ունենալը ոչ այնքան շքեղություն է, որքան անհրաժեշտություն։ Դեզանից շատերը առօրյա կյանքում վարելով տրանսպորտային միջոց հնարավոր է եղել են ավտոպատահարի մասնակից, կամ հանդիպել եք դեպքերի, երբ հարևան մեքենան հանկարծակի կտրել է ձեր ճանապարհը, վարել է անհարգալից կերպով, կամ միգուցե անհասկանալի պատճառով որոշ անձանց դուր չի եկել ձեր իսկ վարման ոճը եւ ստեղծվել է էքստրեմալ իրավիճակ։ Վերոնշվածը միանգամայն առօրեական է։ Առօրեական են նաեւ այնպիսի իրադրություններ, երբ էքստրեմալ իրավիճակը վերածվել է քաշքշուկի կամ ծեծկրտուկի։ Նման դեպքերում պաշտպանվելու համար հարկավոր է գիտենալ, թե ինչ անել։ Նամանավանդ, որ ավտոսիրահարների մեքենաների մեծ մասում այսօր կան տարբեր իրեր, ինչպիսիք են բեյսբոլի փայտը, մահակը, դանակը կամ հրազենը, որոնք վերջիններս ձեռք են բերել օգտագործելու հենց նմանատիպ պահերին։
Այսօր կդիտարկենք մի քանի տարածված իրավիճակներից պաշտպանություն, կսովորենք հնարքներ, որոնք կօգնեն ձեզ վտանգավոր իրավիճակներում փրկվել։ Իսկ այդ գործում ինձ կօգնեն ՍԻԱՍ անվտանգության միջազգային հատուկ ակադեմիայի սաները։ Անցնելով առաջ, նախ երկու խոսք ամրագոտու մասին։ Ամրագոտին ի սկզբանե ստեղծված է մեր անվտանգության համար, սակայն երբեմն նա սահմանափակում է մեր գործողությունները կամ անհրաժեշտ է լինում արագ դուրս գալ մեքենայից։ Այժմ կցուցադրենք հնարք, որը կօգնի ձեզ մաքսիմալ արագ արձակել գոտին։ Դրա համար անհրաժեշտ է ձախ ձեռքով հպվել որովայնին և միևնույն ժամանակ ձեռքը, որը գտնվում է ղեկի վրա, տեղափոխել ամրագոտու կոճակին։ Այս շարժմամբ սեղմելով կոճակը, ձախ ձեռքը վերադառնում է ետ և բռնում դռան բացիչը։ Բացելով դուռը, արագ դուրս ենք գալիս։ Այս իրավիճակում դուք մոտենում եք մեքենային, իսկ հակառակորդը ձեր հետևից մոտենալով հրում է ձեզ, փորձելով ձեր գլուխը խփել երկաթյա մասին մեքենայի։ Անհրաժեշտ է ձեռքերով հպվել պատուհանին կամ մեքենայի որևիցե այլ հատվածի։ Դուք դա կանեք հեշտությամբ, որովհետև դա պաշտպանողական ռեակցիայի շարունակությունն է, որից հետո արմունկը բարձրացնելով տեղափոխվել կողք և բռնել հակառակորդից։ Այս դեպքում կարելի է նրան հարվածել գլխով մեքենային, կարելի է հարվածել ծնկով որովայնային հատվածին, որից հետո հրել, արագ կողք նայելուց հետո արագ հեռանալ։ Այս իրավիճակում ներկայացնում ենք ավտոպատահարի ժամանակ տեղի ունենալիք հնարավոր միջադեպերը։ Դիտարկենք իրավիճակ, երբ վրթոված վարորդը բռնում է ձեր կրծքավանդակից և փորձում է կամ հարվածել կամ ֆիզիկական ուժ գործադրել։ Անհրաժեշտ է չխառնվել։ Ձեռքերը փոքր կորացնելով հարվածում ենք հակառակորդի ականջներին։ Այս հարվածից նրա մոտ փոքրիկ շոկ է տեղի ունենում։ Նա թուլացնում է բռնվածքը, որի հետևանքով մեր ձեռքը գնում է ներքև, բռնում է նրա արմնկային հոտից, քաշելով կողք տեղափոխում ենք մարմինը դուրս և բռնում ենք հակառակորդի քթից։ Ինչու քթից? Որտեվ եթե գրագետ շարժել քիթը, կարելի է շարժել ողջ մարմինը և տեղափոխել նրան կողք դեպի գետին և փորձել հանդարտացնել հանգիստ։ Հնարավոր է, որ այսքանից հետո ագրեսիվ վարորդը չդադարի իր հարձակումները և այս անգամ գնալով մեքենա վերադառնա, ասենք, բեյսբոլի մահակով և փորձի հարվածել ձեզ։ Անհրաժեշտ է սեպաձև մուտքով գնալ դեպի հակառակորդը, միևնույն ժամանակ հարվածել նրա դեմքին, որից հետո ամուր գրկել նրա ձեռքը, որը բռնում է մահակը, հարվածել կամ որովայնային հատված, կամ սրունքային հատված, կամ աչուկային հատված, որից հետո զինաթափելով հրել հակառակորդին ապահով տարածության վրա և փորձել հանդարտեցնել։ Եվ ևս մեկ կարևոր խորհուրդ, գործողությունից հետո մի կանգնեք նույն տեղում, որովհետև հնարավոր է, որ հակառակորդը չլինի մենակ և այդ պահին ձեր ուղությամբ նետվեն քարեր, շշեր կամ այլ առարկաներ։ Մի քանի քայլ կողք տեղափոխվելուց հետո փորձում ենք հանդարտեցնել իրավիճակը կամ արագ հեռանալ։ Հաջորդ իրավիճակում պատկերացնենք, երբ դուք մեքենայում եք գտնվում և ձեր կողքի ուղևորը հանկարծակիորեն հանելով դանակը դնում է ձեր պարանոցին և
փորձում է ձեզանից նյութական արժեք ներկայացնող իրեր ստանալ։ Եթե այդ ամեն ինչը տեղի է ունենում վարման ժամանակ, անհրաժեշտ է ցուցաբերել վախ, նայել անպայման հայելիներին, որպեսզի ետնամասում մեքենաներ շատ մոտ ձեզ չընթանան, դիրքավորվել փոքր ինչ ավելի հանգիստ վայր, որից հետո արագ արգելակմամբ բռնել հակառակորդի ձեռքը դանակով։ Արգելակումից հետո հակառակորդը միանշանակ գնալու է մի փոքր առաջ, դա իներցիայի հաշվին է։ Բռնումից հետո անհրաժեշտ է արմունկ, մուրճ մի քանի անգամ անընդհատ տեղալ հարվածներ, որից հետո խլել դանակը, նա մեզ արդեն պետք չի, որովհետև խլելով դանակը, եթե դուք հարված եք ձեր հակառակորդին, կենթարկվի քրեական պատասխանատվության։ Որից հետո անընդհատ հարվածներ տեղալով փորձում ենք նրան հրել մեքենայից դուրս անել, փակել դռները, մեքենան վարել հեռանալ։ Իսկ այժմ ներկայացնենք հետևյալ իրավիճակը, երբ նստելով մեքենա հանկարծակի ետնամասում մարդ է հայտնվում և փորձում է ձեզ պարանի կամ այլ առարկայի միջոցով խեղդել։ Այս իրավիճակում կարելի է շարունակել իջնելով հետապնդել, կարելի է արագ հեռանալ։ Իսկ հիմա նույն հնարքը ավելի մանրամասներով։ Երբ որ աննկատ կերպով պարան ենք ցում ձեր պարանոցին, անհրաժեշտ է արագ ոտքերով հենվել գազի ոտնակի շրջակայք պատին այս դիրքով, որից հետո անհրաժեշտ է գլուխը տեղափոխել ազատ մաս, որպիսի ձերքը հնարավորություն ունենա մտնելու պարանոցի և պարանի արանքը։ Այդ ժամանակ պետք է ոտքը դնել ղեկի և պատուհանի միջև ընկած հատվածում, բարձրացնել մարմինը, ներքևի ոտքը դնել նստարանին։ Այստեղից ոտքով հրվելով կարելի է շրջվել և հարվածել հակառակորդի աչկերին, քթին և այլն։ Ու արագ փորձել տեղափոխվել հետ և հարվածների տարապ տեղալ անընդհատ, որի արդյունքում հակառակորդի մոտ տեղի է ունենում ցավային շոկ։ Արագ բացել պատուհանը, հրել դուրս հակառակորդին և արագ հեռանալ։ Հարգելի հեռուստադիտող, այսօրվա համար այսքանը, և վերջում ավելացնեմ, որ Կրավ Մագայում մենք առաջին հերթին սովորեցնում ենք խույս տալ էքստրեմալ իրավիճակներից և մարտի մեջ չմտնել, քանի որ հաճախ վտանգավոր իրավիճակներից խուսափելը ավելի արդյունավետ է, քան ինքնապաշտպանական հնարքներ իմանալը։ Սակայն այսօրվա կյանքում երկուսն էլ իմանալը պարտադիր է, քանի որ սովորելով ինքնապաշտպանվել, դուք սովորում եք գոյատևել այսօրվա անզիջում պայքարում։ Եղեք առողջ և պաշտպանված, կհանդիպենք։
Համենայն դեպս, եթե դուք անգամ չեք ցանկանում ճամփորդել այս պահին այս հմտությունները, հիշեք, որովհետև դրանք դեռևս ձեզ պետք կգան։ Իսկ եթե դուք որոշել եք մնալ Հայաստանում եւ Երևանում, ապա իմացեք, որ Երևանը միշտ մշակութային է, եւ հենց այս հետաքրքիր միջոցառումներից մշակութային միջոցառումներից մեկին է ներկա գտնվել Սաթե Հովակիմյանը եւ ներկայացնում է մեր հաջորդ նյութում։ Նախորդ շաբաթը լի էր մշակութային իրադարձություններով։ Դրանցից մեկը Կարլևոնի պատկերասրահում ներկայացված ցուցահանդեսն էր, որի բացումը տեղի ունեցավ հոկտեմբերի 28-ին։ Այն կտևի մինչև նոյեմբերի 4-ը։ Ցուցադրված են Երևանի Գեղարվեստի ակադեմիայի ուսանողների լավագույն աշխատանքները։ Սա առաջին քայլն է ներկայանալու հանրությանը, ցուցադրելու իրենց ստեղծած աշխատանքները նկարների և քանդակների տեսքով։ Հիմնական ցանկությունը դա երիտասարդներին օգնելն է։ Նրանց մեջ կգտնվեն իհարկե մարդիկ, որոնք շատ տաղանդավոր են, բայց աննկատ կարող ամենան։ Նման առիթներ են որ ստեղծում հնարավորություն բացահայտելու իրենց ունակությունը, իրենց տաղանդը։ Եվ այդ պատճառով կարելի է մեծ արգանքի արժանի դուք գործ եք անում։ Շատ շնորհակալ ենք։ Կարլևոնի պատկերասրահը ներկայացնում է ժամանակակից և դասական հայ նկարիչների, ինչպես նաև արտասահմանյան վարպետների ստեղծագործություններ։ Այս պատկերասրահն առանձնանում է նրանով, որ ոչ միայն այստեղ պարբերաբար փոփոխվող ցուցադրություններ են արվում, այլև եթե արվեստասեր եք ու արվեստի որևէ գործ եք հավանել, կարող եք այն ձեռք բերել։ Իսկ այսօր երիտասարդ նկարիչներին ու քանդակագործներին սատարելու են եկել ինչպես նրանց հարազատները, այնպես էլ ճանաչված ու արհեստավարժ մասնագետներ։ Նկարիչների միության նախագահ Պարոն Աղամյանը արդեն ավանդական դարձած միջոցառումներ է անցկացնում մեզ հետ միասին այս հյուրընկալ սրահում, այս արվեստի տանը։ Մենք մեր երկրով մեր ունեցած այս հրաշք մայրաքաղաքում և մայրաքաղաքի կենտրոնում պարբերաբար առիթ ենք ունենում ապավինելու մեր մշակույթի ուժին։ Սիրելի հեռուստատիտողներ, հիշեցնեմ, որ դուք կարող եք մեզ հետևել YouTube-ում, ինչպես նաև iVideo կայքում, եւ իհարկե կարող եք որոշակի առաջարկներ անել, եւ իհարկե հարցեր մեզ ուղղել Facebook-յան մեր էջի միջոցով, այնպես որ զրուցեք մեզ հետ։ Առաջարկում եմ դիտել մի նյութ, որը վերաբերում է հայ ժամանակակից երաժշտության փառատոնին, որը իրականացվել է կոմպոզիտորների միության կողմից եւ անմիջապես որից հետո մենք հյուրընկալելու ենք Արամ Սաթյանին, կոմպոզիտորների միության նախագահին։ Հայաստանի կոմպոզիտորների միությունը հոկտեմբերի 31-ից նոյեմբերի 3-ը ներկայացնում է հայ ժամանակակից երաժշտության փառատոնը, որի շրջանակներում կհնչեն ժամանակակից հայ կոմպոզիտորների սիմֆոնիկ և կամերային ստեղծագործություններից։ Նախագծին ընդգրկված ստեղծագործությունների ընտրության պայմանը եղել այն, որ ստեղծագործությունները պետք է գրված լինեն 2000 թվականից հետո։ Իր տեսակով յուրահատուկ այս նախագիծը համախմբել է հայ երաժշտ արվեստի առաջատար կոլեկտիվների։ Նոյեմբերի 1-ին այս փառատոնի շրջանակներում կկայանա ևս մեկ համերգ՝ ուսանողական։ Կոմպոզիտորների միության դահլիճում կկայանա նաև կոնսերվատորիայի ուսանողների կամերային համերգ։ Հավելենք, որ բոլոր համերգների մուտքը ազատ է։ Փառատոնն անցկացվում Հայաստանի Հանրապետության առաջին տիկին Ռիտա Սարգսյանի բարձր հովանու ներքո։ Ներհուսատողներ, ինչպես հասկացաք, Արամ Սաթյանը արվեստի վաստակավոր գործիչ և կոմպոզիտորների միության նախագահ այսօր մեր եթերում է։ Շնորհավորում եմ ձեզ, իհարկե մեկ տարվա, արդեն մեկ տարի է, ինչ դուք նախագահում եք, վերջերս լրացավ, և բարի լույս։ Բարի լույս։ Մենք այսօր խոսելու ենք հայ ժամանակակից երաժշտության փառատոնի մասին, և կխնդրեի, որպեսզի նախ ներկայացնեիք, մանրամասնեիք գաղափարը։ Երեք այդ փառատոնի բացումներ, Էդուարդ Տոպչյանի նվագախումբը իր ղեկավարությամբ շատ լավ մատուցեց մեր կոմպոզիտորների ստեղծագործությունները, դա բացումներ, և ասեմ, որ այս փառատոնի հովանավորը առաջին տիկին Ռիտա Սարգսյանն է։ Այսօր կկայանա կամերային երաժշտության համերգ Կոմիտասի անվան կամերային դալիճում ժամը 7-ին, որտեղ կմասնակցի մեր Հայաստանի պետական կամերային նվագախումբը դիրիժոր Ռուբեն Ասատրյանի ղեկավարությամբ։ Բացի դրանից ժամը 2-ին կլինի
կոնսերվատորիայի ուսանողների ստեղծագործություններից համերգ։ Մենք ընդգրկել ենք այս մեր փառատոնի շրջանակներում նաև ուսանողներին։ Տեսնենք ինչ ուսանողներ ունենք, ինչպես են նրանք իրենց դրսևորում։ Վաղը կլինի ևս մի համերգ կամերային երաժշտության, բացի դրանից երկրորդ բաժինը կլինի Ռոբերտ Մելքեյանի երգչախումբը, որը ևս կկատարի մեր կոմպոզիտորների ստեղծագործությունները։ Ասեմ, որ բոլոր ստեղծագործությունները գրված են 2000 թվականից հետո, որտեղ նախապայմանը դա էր, այս փառատոնը այդպիսին պետք է լիներ։ Մենք հասկանանք ինչ է լինում և ինչպես կարելի է շարունակել մեր ստեղծագործական ուղին։ Եվ վերջանում է փառատոնը ամսի 3-ին երիտասարդական նվագախումբն է լինելու մեծ դահլիճում կրկին անգամ, և ղեկավարելու է Սիրգեյ Սմբատյանը, այնտեղ կնչեն ևս մեր կոմպոզիտորների ստեղծագործությունները, որոնք գրված են 2000 թվականից այս կողմ, նույնիսկ իմ Համլետն է հնչելու սիմֆոնիկ պոեմը, որը ես գրել եմ 2004 թվականին։ Համապատասխանում է կանոնին։ Այո։ Իսկ որպես գնահատական վստահ եմ բազմաթիվ այդ ստեղծագործություններին, որոնք մասնակցում են փառատոնին, որոշակի կերպով իհարկե արդեն ծանոթ եք։ Որպես գնահատական ինչ կասեք, ինչ փուլում է, այդ դուք ինքներդ ձեր խոսքում նաև նշեցիք, որ հասկանանք, թե որ փուլում է, ինչ ենք անելու և ուր ենք գնում։ Գիտեք, քննադատել ստեղծագործությունը առաջի անգամից երևի դժվար է, կարծիք կարող եմ ասել, որովհետև ստեղծագործությունը նույնիսկ եթե քննադատում է, կարող է հետագայում ունենալ շատ երկարատև և մեծ կյանք։ Շատ ստեղծագործություններ սկզբնականում քննադատվել են, քննադատվել է և Վերդին, և Բեթովենը, և շատ-շատ կոմպոզիտորներ, իմ կյանքի ընթացքում էլ կար այդպիսի դեպք, երբ որ քննադատել են գեղորդով չի ընդունվել իմ ստեղծագործություններից մեկը, բայց տարիների ընթացքում դա մտավ ռեպերտուարի մեջ և շատ հաճախ այդ երաժշտությունը լսվում է։ Դե յուրաքանչյուր կոմպոզիտոր իրենն է ներմուծում արվեստի մեջ և բնական է, ոչ միշտ դա կարող է այնպես ընկալվել, ինչպես մարդիկ սովոր են։ Եվ այդ բանը, որ դա դուրս է մնում իրենց տեսածից քննադատների համար, եմ ասում, կարող է իհարկե կարծիքներ առաջարկել։ Ժամանակին քննադատել են և Տերտերյանին, և ինչու՞ չէ, Բաբաջանյանի նոր ոճի մեջ գրված ստեղծագործությունները, բայց այդ ստեղծագործությունները մնացել են։ Նես որ արվեստագետը պետք է պինդ լինի, միշտ ուժեղ, լսի քննադատությունը և իրենը անի։ Իսկ ժամանակը կասի։ Ժամանակն է միայն որոշում։ Իսկ նաև ասացիք, որ ուսանողներ են մասնակցում, ըստ ձեր հայացքի և ձեր գնահատականի ինչպիսի որակ ունեն հիմա այժմ նրանք և որն են նրանց նոր ասելիքը, եթե իհարկե այդպիսին կա։ Ես մի հատ սենց կարծիք ունեմ, որ ժամանակին, երբ որ մենք էինք սովորում, մենք ավելի պատրաստված էինք և ավելի ինքնուրույն էինք, որովհետև այն ժամանակ երաժշտական դպրոցներում, ուսումնարաններում կային կոմպոզիցիայի դասարաններ։ Հիմի ոչ բոլոր երաժշտական դպրոցներում կան և երեխաները շատ անգամ չեն պատկերացնում, ինչ է ընդհանրապես կոմպոզիցիան։ Ես կարծում եմ, որ կոմպոզիցիան օգնում է մտածել։ Իմ ուսանողներից, նույնիսկ աշակերտներից մեկը ժամանակին սովորել էր, ես Սայատնովայում կոմպոզիցիայի դասեր ունեի, դարել է մաթեմատիկայի դոկտոր պրոֆեսոր, հիմա Ֆրանկֆուրտում է դաս տալի և այլն և այլն։ Մյուս ուսանողս այսօր Գլենդելի աշակերտը, ով սովորել է երաժշտական, Գլենդելի քաղաքապետն է, և երկուսի դեպքում էլ երրորդին էլ կարող եմ ասեմ, և այլն կարող եմ ասել, նրանք բոլորը նշել են, որ եթե կոմպոզիցիան չլիներ, նրանք չէին կարողանա հասնեին որոշակի բարձրունքներ։ Կոմպոզիցիան շատ հետաքրքիր է նրանով, որ առաջին հերթին ստեղծագործողը, երեխան կազմակերպվում է, կազմավորվում է, նա սկսում է հասկանալ երաժշտության
օրենքները, իսկ ընդհանրապես երաշխիքը ես ինքս եմ ասում, դա իմ կարծիքն է, դա ճիշտ գիտելիք է, պետք է անպայման գիտելիքներ ունենաս եւ գումարած դրան տաղանդը։ Բոլորը իհարկե չեն կարող հանճարեղ լինել, բայց եթե մենք ունենանք սարեր շնորհքով մարդկանց, որոնք ստեղծագործում են, դրա վրա կարող է ամենամեծ սարը, ասենք թե Ջամալ Ունգմանը։ Ես անդադ այս ֆրազը կրկնում եմ, որովհետև մի սարով երբեք չի ստացվի ընդհանուր հայ մշակույթ հասկացողությունը։ Մեր մշակույթը շատ բազմածավալ է եւ բազմաշերտ։ Ես կարծում եմ, որ այդ բանը պետք է մենք օգտագործենք եւ օգտագործենք մեր տաղանդավոր, ես չեմ ամանչում այդ խոսքի, ուրեմն, որ մենք ունենք տաղանդավոր ազգ։ Ես վստահ եմ, մեր հեռուստատողները կհիշեն, մեր նախորդ հանդիպման ընթացքում հետաքրքիր մի միտք ասացիք, որ այն ժամանակ երիտասարդները ունեին որոշակի մթնոլորտ, որտեղ իրենք կրթվում էին, նրանք շփվում էին այլ մասնագետների հետ եւ կարծես թե դպրոց էին անցնում։ Այս դպրոց ասվածը հիմա այդ երաշտականության մասին, մտածողության մասին ձևավորվում է այդպիսի մթնոլորտ, որտեղ կոնսերվատորիայի ուսանողը ավարտելուն կամ հենց ընթացքում կարող է արդեն մխրճվել հենց այդ մթնոլորտի մեջ։ Ես կարծում եմ, որ արդեն այո, որովհետև յուրաքանչյուր ստեղծագործող մարդ նա հասկանում է, որ առանց իմանալու ուրիշ արվեստները նա չի կարող գնալ առաջ, որովհետև պատմությունը ապացուցել է, որ որևէ մի ուղություն, եթե առաջանում է, կլասիցիզմ, նա իմպրեսիոնիզմն է, եւ այլն էքսպրեսիոնիզմ եւ կարելի է իզմերը շարունակել, նա որևէ մի արվեստի մեջ սկզբնական հիմք է գտնում։ Իմպրեսիոնիստները նկարչության մեջ, կլասիցիզմը նկարչության եւ երաժշտության մեջ, նենց որ եթե նա տեղյակ չի, ինչ կար կամ ինչ կարող է լինել, երևի չի կարող դառնալ այն պրոֆեսիոնալը, որի մասին մենք խոսում ենք։ Եվ կարծում եմ այս փառատոնը, վերադառնալով կրկին փառատոնին, եւս մեկ այդ քայլը կլինի, որ այդ մթնոլորտը կստեղծի, կարծում եմ հենց այս նպատակներից մեկն է, որ հետապնդում եք։ Եվ նորից անդրադառնալով փառատոնին, որքան մասնակիցներ կան, քանիսն են մասնակցում եւ մեր փառատոնին մասնակցում են միության 28 կոմպոզիտոր։ Դա բավականին մեծ թիվ է։ Հնարավորությունները եթե ներեին, երևի ավելի շատ մասնակիցներ կլինեին, մենք ընտրություն ենք արել։ Հնարավորին այդ ուրեմն ծրագրի մեջ որոշ կոմպոզիտորներ նույնիսկ դուս են մնացել այդ ծրագրից, բայց ես կարծում եմ, որ դա պրոբլեմ չի, որովհետև մենք անելու ենք նոր փառատոններ եւ կգրկվեն ուրիշ հեղինակներ ռեյևս։ Ես կարծում եմ, այստեղ կարևորը մենք կարողանանք գոնե մոտավորապես ճիշտ ընտրել, որովհետև շատ անգամ դուք եք գիտեք, մրցույթներ են լինում կատարողների եւ այլն եւ շահում է մի մարդ, որը կարող է առաջի տեղել չլինի կամ երկրորդ տեղել չլինի, բայց տվյալ պահին դա տենց է, բայց առաջ է գնում կարող է այն մարդը, որը նույնիսկ եթե անտեսվում է, նա կարողանում է ապացուցել իր իրական դեմքը process-ի մեջ։ Դրա համար պետք է նայել մեր ստեղծագործողներին process-ի մեջ, ինչպիսի զարգացման մեջ են նրանք ապրում։ Կարևորը, որ գրեն լավ երաժշտություն։ Այս կոմպոզիտորների միությունը պետք է աջակցի հնարավորին չափով տաղանդավոր մարդկանց, եւ ես կարծում եմ, ուշ թե շուտ մենք պետք է անցնենք այդ պատվերային համակարգին, որ մենք պատվիրենք, եթե դու լավն ես, պիտի գրես, արի քեզ պատվիրեմ, ասենք թե ջութակի կոնցերտ, մյուսին օպերա, այն մյուսին ինչ որ մի ուրիշ ստեղծագործություն, որ նրանք շագրգռված լինեն եւ գրեն։ Այդ պատվերային համակարգը աշխատում է ողջ աշխարհում եւ հրատարակիչների եւ պրոդյուսերների համար շատ կարեւոր է, որ այդ գործը պատվիրված լինի։ Եթե հեղինակը կարողանում է լավ դրսևորել, նրանք շարունակում են աշխատանքը։
բոլոր լավագույն ստեղծագործությունները մեծ մասը ամենայն դեպս պատվիրված են, ասենք թե համարվում է դարի լավագույն ստեղծագործություններից Ստրավինսկու սրբազան գարունը, որը 13 թվին Փարիզում բեմադրվեց, դա պատվիրված երաժշտություն էր, պատվիրում են Մոցարտին, Բեթովենին, Ռազումովսկու կվարտետները, Ռազումովսկին, որը դեսպանն է Ռուսաստանի, նա պատվիրեց Բեթովենին կվարտետներ, հասկանու եք, այդ պատվերային համակարգը բավականին ճիշտ է, եւ մենք պետք է անպայման չամփոփվենք մեծ դալիճներով, կարող ենք փոքր դալիճ, սալոնային երաժշտություն կարող լինի, ամեն ինչ կարող լինի, երգը, ես մեկ-մեկ զարմանում երկարվեստում ինչու են գնում պատվիրում նենց մարդկանց, որոնք մեղեդի չեն կարող կառուցել, կամ գնում են շատ թեթև ճանապարով այստեղից այնտեղից վերցնելով ուրիշի ինտոնացիան, դրա վրա սարկում են, կան պրոֆեսիոնալներ, որոնց կարելի է դիմել, եւ նրանք համոզված են մեծ հաճույքով կանեն այդ պատվերը։ Պարոն Սաթյան, ի վերջո ամփոփելով մեր այսօրվա զրույցը, երևի թե հեռուստատեսողներին ամենաշատ հետաքրքրող հարցը ուղղեմ, ինչպես կարող է հանդիսատեսը գալ եւ գտնվել ներկա լինել այդ փառատոնին։ Այս փառատոնը մենք կարել ենք այնպես, որ դալիճները թույլ են տալիս, որ յուրաքանչյուր լսող ընկնդիր մտնի ձրի։ Դա չի նշանակում, որ համերգները ձրի են, որոշ մաս տոմսերի վաճառվելու են, բայց ես կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդ, եթե ցանկություն ունի գալ, նա կարող է հանգիստ գալ, նամանավանդ մեր ներկայացուցիչի դրան մոտ կլինի եւ կթույլ տա, որ եթե մարդ սիրում է այդպիսի ժամանակակից երաժշտություն, որ նա մտնի դալիճ։ Բացի դրանից ես կարծում եմ, դա դաստիարակություն է, երբ որ նրանք հենց այսպիսի երաժշտություն են լսում։ Մենք չգիտեմ ինչի ամփոփում ենք, մենակ մի փոքր օղակի մեջ, որ կարելի այսպիսի երաժշտություն։ Երաժշտությունը բազմազան է եւ բազմաժանր։ Պետք է կարողանանք մենք հետագայում ունենալ մեր ունկնդիրը, որովհետեւ տեսեք, այսօրվա մեր երաժշտությունը ունի հետաքրքրություն դրսի պրոդյուսերներից, հրատարակիչների կողմից, եւ այսօր ես ստացել եմ բազմաթիվ նամակներ, որոնք պատրաստ են համագործակցել կոմպոզիտորների միության հետ, հայ կոմպոզիտորի հետ, եւ նույնիսկ այնտեղից պատվիրել ստեղծագործություններ։ Դա շատ մեծ նվաճում է, այս փառատոնը դրանով տարբերվում է մնացած փառատոններից։ Շնորհակալություն, պարոն Սաթյան, շնորհակալություն մեզ մեր հյուրընկալվելու համար եւ իհարկե փառատոնի մասին լսաբանելու։ Ես էլ շնորհակալ եմ, որ դուք հրավիրել եք ինձ այս տաղավար։ Շնորհակալություն, պարոն Սաթյան։ Սիրելի հեռուստատեսողներ, իսկ դուք մնացեք մեզ հետ, մնացեք բարձր տրամադրությամբ, հաճելի տրամադրությամբ եւ միշտ հիշեք, որ մենք միշտ հանդիպում ենք հանգստյան օրերին։ Հաճելի հանգստյան օր ենք մաղթում, մենք հանդիպելու ենք վաղը, ցտեսություն, բայց բարև երկիր։